Կրկին ողջույն սիրելի ընկերներ, ողջույն նրանց, ովքեր նոր են միանում մեզ եւ ովքեր առաջին մաս ուղիղ եթերի տեսան, մեր ինտերնետ կապի խնդիր ունեցանք եւ ընդհատվեց, սակայն որոշեցինք երկրորդ մասով, որպեսզի արսինեն ամփոփի, որովհետեւ առաջին մասը կիսատ էր կարծես թե եւ մենք նախորդ ուղիղ եթերի մեջ խոսում ենք ինչպես է արսինեն հայտնվել Սյունիքի մարզում, ինչ է անում այստեղ, ինչ նախաձեռնություններ է իրականացնում եւ հասել էինք որտեղ Արսինե ջան, ես Կողք քաշվել դու շարունակի պատմել Կրկին անգամ ներողություն, որ կապը ընդհատվեց, իհարկե երբ որ կապը ընդհատվում է, բնականաբար նաև մտքիդ թելն է կտրվում, բայց փորձեմ ամփոփել մինչև այսօր ինչ ունենք արած եւ ինչ պիտի արվի։ Ավելի շատ քանի որ Նժդե գյուղի մասին արդեն խոսեցի, Տորունիքի մասով ասեմ, որ եթե հիշում եք, կար շենք, որը որ բուժ կետներ իրենց, որը որ շատ վատ վիճակում էր, դրա մասով տարբեր տեղ նամակներով դիմել ենք, նույնիսկ դիմել են այն մարդիկ, ովքեր ինձ հետ եկել էին տուրերով, եւ մի ընդամենը մի արձագանք ենք ստացել, որ կտուրը մի փոքր վերանորոգվել է, իսկ սովորաբար ինքը մնում է այդպիսին, ինչպիսին որ կա, եւ ես չեմ մոռացել դրա մասին, մենք պետք է անպայման կենտրոնանանք այդ խնդրի վրա։ Ասեմ, որ Բնունիսում մի քանի պիլոտային ծրագրեր էր արվել, հիմնականում երեխաների մասով եմ արել, այսինքն անցած տարի, եթե կհիշեք, մինչև նոր տարին մի փոքրիկ նվերներով ես եկա գյուղական համայնք, դեռ ես չէի բնակվում գյուղում, ասեմ, որ դա իմանաք, եռագույն դրոշով ժիլետներ էր, որը որ մեր հայկուհու նախաձեռնություններ, այսինքն ուզեցավ երկու կողմանի օգտակար լինի, այն որ նոր արտադրանքեր ու հայկական արտադրանքեր եւ ուզեցավ որ գյուղի երեխաներին նվիրի, եւ ես մի փոքր միջոցառում տենց կազմակերպեցի ու երեխաները շատ սիրուն այդ եռագույն դրոշներով, որը որ հետագայում որոշակի միջոցառումների ժամանակ երեխաները կրում են։ Ամենամեծ միջոցառումը, որ արեցինք անցած տարի, դա նոր տարվա նվիրված միջոցառումն էր, երբ որ ես 4 գյուղի երեխաներին համախմբեցի միտեղ, այսինքն երկու գյուղը միտեղ եւ երկու գյուղը միտեղ, եւ ինձ հետ էին միացել մասուն Կերքիպարի ազգագրական խումբը եւ մոտավորապես մի 18 հոգի ուղակի մարդիկ, ովքեր որ ուզում էին ծանոթանային գյուղական համայնքների հետ եւ Բնունիսի հետ, այսինքն իրանք ինձ հետ եկան, որպեսզի իմանան հետագայում Էդգարի տունը որտեղ է լինելու եւ որտեղ է պատրաստվում ապրել, ու մենք շատ հիանալի 2-3 օր ենք ունեցել։ Ծրագրերից շատ-շատերը ամենասկզբից սկսվել է դարպասներ ներկելով, էլի մեր սփյուռքահայ բարեկամների ու ընկերների շնորհիվ, իրենց նախաձեռնությամբ, նաև գիտեք, Ստելայի միջամտությունը պարտադիր է այդ հարցում, եւ ամենակարևորը, որ մենք կազմակերպել ենք հետաքրքիր ճաշկերույթներ, հայկական ավանդական ծիսակատարություններ, նաև եթե հիշում եք, մենք գյուղում վառեցինք 20 տարի չվառված, 20 տարուց ավել չվառված թոնիրը, որտեղ որ հաց թխելու արարողություն արեցին։ Սրանք միգուցե շատերի համար մանրուքներ են թվում, բայց ասեմ ինձ համար մեծ պատիվ է ու մեծ բան է, որովհետև եթե գյուղում կա շարժ ու գյուղը փորձում ես համախմբել մարդկանց ու այն կոտրված սրտերը կամ հիասթափությունները փորձում ես Փյունիկի պես հառնել, այդ շատ կարևոր փաստ է ինձ համար։ Միգուցե մարդիկ մտածում են, հա դե ինչ ես արել, որ այո, ես ինչ եմ արել, որ ես ոչինչ չեմ արել, որովհետև ես մենակ անկարող եմ, մենակ ոչինչ չէի կարող անել, եթե չունենայի իմ կողքին հսկայական մեծ թիմ մարդիկ, ովքեր որ ինձ աջակցում են այս հարցում։ Այդպես նաև այդ թիմը աջակցեց Էդգարի տան վերանորոգման աշխատանքներին, որոնց կրկին անգամ մեծ շնորհակալություն եմ ուզում հայտնել։ Եվ այսօր մենք Փառք Աստծո ունենք մի հարկ վերանորոգված տարածք, որտեղ որ Էդգարի անկյունն է, որտեղ հիմա որ մենք նստած ենք, եւ նորմալ սանհանգույց, ցիվիլ մարդկանց նման կարողանում ենք օգտվել սանհանգույցից եւ նաեւ այն հյուրերը, ովքեր որ նույնիսկ շինարարության ժամանակ եկել են մեր տուն, կարողացել են իրենց լավ զգալ այս տարածքում։ Ունենք խոհանոց նորմալ եւ ունենք երկու սենյակ, որտեղ կարողանում ենք հանգիստ քնել եւ հյուրեր ընդունել։ Մի սենյակը ասեմ, որ բոլորդ արդեն գիտեք, ովքեր որ չգիտեն, թող իմանան, որ Կարի արհեստանոց է, որտեղ որ մենք փորձում ենք որոշակի բաներ կարել եւ նաեւ մասնակցություն են ունենում գյուղի աղջիկ երեխաները, ովքեր նկարում են եւ նաեւ ասեմ, որ դա հնարավորություն է եւս մեկ անգամ ներկայանալու հանրությանը որպես բնույս համայնք, որը որ մենք արեցինք այս տարի փառատոնի ժամանակ։ Սիսիան համայնքում տեղի ունեցավ Իրան Սյունիք համատեղ փառատոն, որտեղ որ բնույսը ներկայացավ իր բերքու բարիքով, իր ձեռքի աշխատանքներով, այսինքն գյուղի մի քանի կանայք ներկայացան, աղջիկ երեխաները ներկայացան իր ձեռքի աշխատանքներով, եւ դա եւս հնարավորություն էր գյուղը ճանաչելու համար։ Իհարկե ներկայացավ նաեւ Էդգարի տունը։ Ուրեմն հիմա խոսեմ մի փոքր ավելի շարունակական ինչ բնույթ է կրելու այսպիսի ծրագրերը, ամենամեծը, որի մասին ուզում եմ խոսել, որ դա բացի Էդգարի տունը, որ պետք է հյուրատուն դառնա ու ունենա ամենագեղեցիկ գաստրոբակը, որտեղ մարդիկ կուզենան գալ, հանգստանալ եւ այնպես պետք է լինի, որ չուզենան այստեղից գնալ ու ցքի անընդհատ այդ բակը իրենց, ընդհանրապես գյուղական համայնքը իրենց։ Բացի դրանից ավելի շահագրգիռ կողմս նաև որպես սոցիալական ձեռներեց կազմակերպել այնպիսի ծրագրեր եւ իրագործել այնպիսի ծրագրեր, որտեղ ներգրաված կլինի ամբողջ գյուղական համայնքը։ Ուրեմն ամենամեծը, քանի որ Էդգարի տուն հասարակական կազմակերպությունը շեշտը դրել է գյուղի երիտասարդների եւ երեխաների վրա եւ կանանց ներգրավվածությանը, գյուղը ունի 5 դպրոցի շենք, որը որ վերանորոգման կարիք ունի եւ բավականին լուրջ խնդիր ունի թղթաբանության հետ կապված, որին արդեն ընթացք ենք տվել եւ ուզում եմ, որ այդ շենքը ուղղակի հենց այնպես չմնա որպես շենք եւ քանի որ ինքը պատկանում է Կրթության, Գիտության նախարարությանը, Մշակույթի նախարարությանը եւ նաեւ մարզպետարանին, ես որոշեցի, որ պետք է դպրոցը դառնա արվեստի դպրոց եւ արվեստի կենտրոն, որտեղ որ երեխաները կսովորեն խեցեգործություն, ազգային երկուպար, նկարչություն, որովհետեւ այս գյուղի երեխաները եւ հարակից գյուղի երեխաները ընդհանրապես Սիսիան համայնքում շատ տաղանդավոր երեխաներ կան, որոնց պետք է բացահայտել եւ ովքեր էլ որ ունեն այդ ներուժը, բայց չեն կարողանում արտահայտել, այդպիսի խմբակների միջոցով իրենք ուղղակի կբացահայտվեն եւ մենք կունենանք գեղեցիկ փայլուն ապագա եւ գյուղական համայնքում եւ Սիսիան համայնքում։ Մեկ առաջին մեծ նպատակը սա է, ասեմ, որ ունենք արդեն մարդ, ով զբաղվում է կոնկրետ հովանավորությամբ եւ իմ ընկերներից մեկը նաեւ Դալարես, Դալարին բարևներ, հատուկ ողջուններ։ Դալարես եւս ներգրաված է այդ հարցում եւ ինքն փորձում է որոշակի չափով օգտակար լինել եւ անպայման ներուժ բերել գյուղական համայնք, որը կնպաստի երեխաների զարգացմանը։ Հաջորդը դա իհարկե Կարի արհեստանոցը մեծացնելն է, դարձնել Կարի արտադրամաս, որտեղ եւս ուզում եմ, որ ավելանա ապագայում 4 Կարի մեքենա, որտեղ քանի որ հիմա մեկն է եւ 3-ը ուղղակի այլ կարեր են անում, ուղիղ Կարի հետ կապված չէ, ուզում եմ, որ դա եւս 4 ուղիղ Կարի մեքենաներ լինեն, որտեղ ես արդեն ռիսկով, այսպես ասած, կանանց կկանչեմ եւ մենք մեծ գործեր կվերցնենք եւ մեծ գործեր կանենք, կարեր կանենք ու բնականաբար արդեն բոլորդ գիտեք, որպես սոցիալական ձեռներեց ես ոնց եմ հանդես գալիս, տվյալ արտադրանքից գոյացած, վաճառքից գոյացած հասույթը բնականաբար ծառայելու է գյուղի խնդիրներին եւ էլի շեշտը դրել եմ երեխաներին, որովհետեւ ես այսօր այս գյուղական համայնքում հանուն երեխաների եմ, հանուն այն կյանքերի, ովքեր որ մեր ապագան են ու ապրում են, ու ես միշտ մտածում եմ ու ասում եմ, որ Էդգարը հենց իր կյանքը տվել է հանուն այս կյանքերի ու ես պարտավոր եմ իր գործը շարունակել։ Էնպես որ անելիքները շատ են, ասեմ որ ես արդեն Impact Hub Սյունիքի շահառու եմ, որը որ Գորիսում է, բացվեց Գորիսում եւ պաշտոնական բացմանը ներկա եղան շատերը, ինձ թվում է եւ Ստելայի հետեւորդները եւ իմ հետեւորդները, եւ այնտեղ էլ ներկայացրել եմ իր ծրագիրը, որը որ հավանության է արժանացել եւ կան մարդիկ, ովքեր որ պատրաստ են աջակցելու։ Հիմա ուզում եմ խոսել ամենակարևորի մասին, ինչ են պատրաստվում անել հետագա դեկտեմբեր ամսին եւ նոր տարվան։ Նախ բոլորդ երևի տեսել եք, ովքեր որ չեն տեսել, խնդրում եմ իմ էջով կարող եք ծանոթանալ իվենթին, որը որ կառաջարկեմ տեղադրես այս մեկնաբանության, այս կտեղադրեմ անպայման իվենթը նաեւ այս լայվի տակ, նոր տարին Էդգարի տանը, հունվարի 2-3-ին որոշել եմ, որ ծանոթ, անծանոթ, ովքեր ուղակի կցանկանան գալ Էդգարի տուն, ուղակի կցանկանան գալ գյուղական համայնք, ուղակի կուզենան, որ այս տարի նոր տարին իրենց համար լինի արտասովոր, տարբերվի բոլոր տարիներից։ Այսպես թե այնպես մեր նոր տարիների հիմա տարբերվում են պատերազմից հետո, մենք ոչ մեկս, այսինքն այն մարդիկ, ովքեր որ բանականությամբ են շարժվում եւ օժտված, չեն էլ երևի պատկերացնում 6-8-ի տակ նոր տարի, որովհետեւ մենք դեռ ունենք թարմ կորուստներ, 200-ից ավել զոհ, չգտնված տղաներ, որոնց ծնողների մոտ ուղակի այդպես դրսևորելը ցավ է, եւ բնականաբար ուզում եմ, որ նոր տարին հենց հերոսի տանը, հաց տվող տանը, որտեղ որ դուք կմբոշխնեք ուղղակի հայկական ավանդական ճաշատեսակներ, հարիսակ, հալագյոժ, խաշիլ եւ այո, հենց դրանով կտարբերվի ձեր նոր տարին, այն խոզ խորոված գոջին մի կողմ կդնեք ու դա կլինի ուղղակի անմոռանալի ձեզ համար։ Ովքեր կցանկանան, խնդրում եմ կարող եք գրել եւ անձնականի մեջում, եւ իվենթի տակ կարող եք դնել մեկնաբանություն, բնականաբար ես կհետևեմ եւ կիմանամ։ Ճանապարհը մենք կկազմակերպենք, շատերը միգուցե մտածում են Սյունիք, սահման, պատերազմ, վայ, հանկարծ չխփեն, վայ, հանկարծ էս կոմենքում։ Մենակ այդ մտածելուց առաջ մտածեք ու հիշեք, որ այստեղ ապրում են երեխաներ, մանկահասակներ, որոնք հենց այդ նույն վայրույթի տակ են։ Այդ մասով, հաջորդը, որ ուզում եմ, որ եւս կրկին անգամ ավանդույթ որպես դարձած այդպիսին երեխաներին համախմբել մեկտեղ նոր տարում, դա դեկտեմբերի 28-ին, 29-ին ուզում եմ, որ կազմակերպվի մի միջոցառում եւս, որտեղ եւս 4-5 գյուղական համայնքի երեխաներ կհավաքվեն, կհամախմբվեն միտեղ եւ ուզում եմ, որ այդ երեխաներին կրկին ու կրկին ուրախացնենք։ Դրա համար մեզ բնականաբար պետք են հովանավորներ, որովհետեւ ես մենակ անզոր եմ եւ Ստելան էլ մենակ անզոր է, մենք երկուսով կարանք համել մտքին դնենք, երկուսով անենք, դա խնդիր չէ, բայց ուզում եմ, որ ամեն մեկդ մեկ երեխա ուղարկի այս տարի նոր տարում որդեգրեք ու դառնաք իրենց քավորը այսպես ասած, եւ այդ երեխան ուղարկի ունենա 1-2 լավ օր։ Երկու նախաձեռնություն կա ճիշտն ասած, մեկը որ երեխաներին կարող ենք ուղղակի մի մեծ միջոցառման մենք ինքներս տանել, մեկը որ կարող ենք միջոցառումը բերել գյուղական համայնք, ու ես հակված եմ, քանի որ մենք միշտ առաջնորդվում ենք քաղաքը գյուղ բերելուն, հակված եմ, որ քաղաքը գա գյուղ, այսինքն այն մուրթ հերոսները, այն մարդիկ, ովքեր որ ուղղակի կուզենան, այն կազմակերպություններին եմ դիմում, ուղղակի կուզենան սահմանում ապրող երեխաներին ուրախացնել, խնդրում եմ արձագանքել։ Իսկ երեխաների մասով երեխաներին նվերներ ու լավ օր պատճառելու համար մեզ պետք են ուղղակի ֆինանս։ Ով ինչքան ոնց կցանկանա, ես հետագայում մենք նորից կկազմակերպենք էլի ոնց կլինի դա, ուղղակի հաշվեհամար կտեղադրենք, թե ամեն մեկը իր հերթին ինչ որ օրինակ անցած տարի դալարը ինքնա կազմակերպվեց եւ դպրոցում երեխաները ամեն մի երեխաների համար այսպես տոպրակներ էին պատրաստել ու ես բերեցի այդ տոպրակները ինքս հանձնեցի երեխաներին։ Միգուցե այդ տեսքով դուք կարող եք խավորություն անել, միգուցե գումարի տեսքով, որը որ կդառնա որևէ իր երեխայի նպատակ։ Ես կարող եմ նախապես նաև դնել երեխաների երազանքներն ու ցանկությունները, ինչ կուզենային ձմեր պատիկը իրենց նվիրել, ըստ դրա դուք կարող եք ուղղակի որոշում կայացնել, որևէ հստակ գումար չեմ ասի, որովհետև դա Կարծում եմ, որ ճիշտ չի եւ կթողնենք այո, հետագայում բնականաբար հաշվետվություն ալինելու ինչպես միշտ ՀԴՄ-ի մինչև վերջի կտրոնը, որը որտեղ էր կա, որ չի կարելի ցուցադրել, մենք առանց հասկանալու ցուցադրում ենք ուղղակի, հետո իմանում ենք, որ մնացել ենք այդ կազմակերպությանը, բայց ուզում եմ ասեմ, որ ամեն ինչ թափանցիկ է, կարծում եմ, որ արդեն մենք այդ փորձը ունենք, անցել ենք ու վստահելու առումով, ովքեր որ նորեն միգուցե կարող են չվստահեն, բայց ովքեր որ արդեն մեր հետ էփված են այս ամեն ինչի մեջ, բնականաբար գիտեն, որ այդպես էլ պետք է լինի։ Բոլորիդ շատ սիրում եմ, կրկին անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ Ստելային Սարուխանյան, իմ Արևին, իմ կյանքին, ով ինձ այս ամեն ինչի միջով կարողացավ ուղղակի նոր ուժ տալ, որ ես կարողանամ այս ամեն ինչի միջով անցնեմ, ով շնորհիվ ես միշտ ասում եմ, ես հայտնվել եմ այս գյուղական համայնքում, ընդհանրապես այս տարածաշրջանում, այսինքն եթե չլիներ Ստելանի դա լայվով, բնականաբար ես կարողա հիմա օրինակ, ելի կլինեի սահմանամերձ որևէ գյուղում, բայց կարողա լինեի օրինակ Տավուշում, կամ ասենք, չգիտեմ, մեկ այլ Վայոց ձորում օրինակ, կամ այլ նախաձեռնություն անեի, այսպես դեպքում ես պարապ չէի մնալու, բայց քանի որ այս ամեն ինչի մեղավորը Ստելանն է, ես միշտ իրան չեմ կարող չհիշել ու չեմ կարող շնորհակալություն չասել, որտեղ ինքը արդեն իմ կյանքի մի մասնիկն է ու ոնց որ իմ երեխաներին ու իմ ընտանիքի անդամներին, իմ ծնողներին, այդպես վերաբերում եմ նաև Ստելային ու ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր մինչև այսօր իմ կողքին են եղել, անհատական անուններ չեմ ուզում տալ, որ հանկարծ որևէ մեկի, որտեղ այդ ցուցակը շատ-շատ մեծ է, ու ես գրած ունեմ այդ ցուցակը ինձ մոտ, բայց հիմա ուղղակի ուզում եմ առիթը բաց չթողելով ասել, կրկին անգամ շնորհակալ եմ ձեզ բոլորիդ, որ կաք, որ իմ կողքին եք, որ այս ամեն ինչը թե իշխանական ներկայացուցիչներից ասեմ, թե ուղղակի հասարակ մարդկանցից, հասարակությունից, անծանոթ մարդկանց, ծանոթ մարդկանց, Փյուրք, ինչու՞ չէ նաև իմ գյուղի հարևաններին, ովքեր որ միշտ կողքիս են ու թևու թիկունք են ինձ, էլի անուններ չեմ տալիս, որ հանկարծ որևէ մեկին չնեղացնեմ, այնպես որ հիմա խոսքը ուզում եմ տալ վերջնական Ստելային, Եվ այսքանով երբի ավարտենք մեր լայվը։ Ես ուղղակի ուզում եմ այսպես վերցնեմ ու ինչպես խոստացել էի, սենյակը ներկայացնեմ Էդգարի տունը, ջերմությունը չեմ կարող փոխանցել, որովհետև սա դուք պիտի գաք, զգաք, բայց ուզում եմ տեսնել, որ այսպես ամեն մի անկյունում Էդգարը ժպտում է, Էդգարը կա, Էդգարը մեզ հետ է և նա միշտ առաջնորդում է Արսինեին և հանուն նրա է, որ Արսինեն կարողանում է ապրել, արարել, կյանք տալ ուրախացնել մնացածին և իդեմս Արսինեի և այս գյուղում ունենք նաև Լիլիթը զոհված, Գևորգի մայրը և եւս մեկ տարհանված ընտանիք, որին անպայման մյուս անգամ հյուր եմ գնալու և ձեզ ծանոթացնեմ այդ ընտանիքի հետ, այս կանանց շնորհիվ է, այս մայրերի շնորհիվ է, որ մենք պիտի մեզ ուժեղ զգանք և պարտավոր զգանք, ծառայենք հայրենիքին և ծառայել այս տարբերակով ուզում եմ, որպեսզի դուք գոտեպնդեք Արսինեին ձեր այցելությամբ, այսինքն պլանավորեք ձեր շաբաթ կիրակին և եկեք հյուր, եկեք գիշերակացով 2 օր անցկացրեք Էդգարի տանը, կիսեք Արսինեի առօրյան նրա հետ, ձեր ներկայությունը կիսեք նրա հետ, վայելեք գյուղական զբոսաշրջության ամեն մի տարը նրա տանը, ամբողջը դեռ պատրաստ չի, հիմա էլ մի քիչ մենք որտեղ հայտնվում ենք թափթփվում, բայց ուզում եմ նաև արհեստանոց ցույց տալ Արսինեի, որը կտոր-կտոր է հավաքվել, ովքեր ի սկզբանե հետևել են ուղիղ եթերներին, գիտեն, որ սա ինչքան դված սենյակ է, Արսինեն հայրիկի հետ իր ձեռքով եւ աջակից ընկերների աջակցությամբ շնորհիվ, այսպիսի մենք ունենք կտորների մեծ տեսականի և թելերի և այսպես Արսինեն ասմա սենյակը թափթփված է մի նկարի, բայց այս էլ իր հետաքրքրությունն ունի, Արսինեն ներկայացնում է ցուցահանդես վաճառքների ժամանակ և խոհանոցի մի անկյունն եմ ցույց տալու, որ չէ, այս թափած մասն եմ ուզում ցույց տանել, ներողություն, այսպես մենք հյուրեր ունենք, Արսինեն արդարանում է, բայց ուզում եմ դուք տեսնեք, որ ինչ գեղեցիկ է, այստեղ հենց այս թափածն է էֆեկտը, Շարանն է, որ պիտի արսինեն, սուջուխ պատրաստի, բնական դոշաբով, այսպիսի գեղեցիկ անկյուն է ստեղծել և սա շատ երկար օրերի, ամիսների աշխատանք է, իդեպ Մոսինյանների սուրճն ենք խմել այսօր, հա, այսա ցույց կտամ, այսպես գինիներն էլ ենք մենք խմել, Փորձում է գյուղական զբոսաշրջության ամեն մի գեղեցիկ բաղադրիչ ունենալ այստեղ, որպեսզի զբոսաշրջիկը իրեն լավ զգա եւ կամաց-կամաց ես վստահ եմ, որ Սյունիքի լավագույն կենտրոններից մեկն է լինելու գաստրոկենտրոններից, հողամասը, որը մշակում է եւ այս տարի Արսինեն բավականին մթերք վաճառեց, լոբիկ, աղամփ եւ վաճառեց եւ նվիրեց եւ իր ծառի ընկույզը եւ չրեր պատրաստեց, այն կողմից հողամասը չի երևում եւ Ոչինչ որ սանհանգույցներ ցույց տամ, ուզում եմ տեսնեք ինչ գեղեցիկ է, այսպես որտեղ է գալու եւ ինչ պայմաններ են լինելու, դրա համար եմ ավելի շատ ցույց տալիս, որովհետեւ գյուղական զբոսաշրջության ժամանակ կարեւոր է շատ, որպեսզի լինի, այսինքն պարտադիր չի շքեղ վերանորոգում, բայց մաքուր սանհանգույց եւ մաքուր անկողին, երկուսն էլ Արսինեն ապահովում է եւ նրա տան ջերմությունը եւ Բոլորս իրար սատար կանգնելով պիտի կարողանանք ապրել ու ապրեցնել, այս տարբերակում պիտի եզրափակեմ ասելով, որ հերոսները անմահ են, իդեմս Էդգարի ու բոլոր Էդգարների, ու եթե մենք ունեցել ենք 44 օրյա պատերազմ եւ Աստծո կամոքվող չենք մնացել, ուրեմն կանգ պիտի լինենք ու յուրաքանչյուրս ենք պատասխանատու մեր երկրի զարգացման, հզորացման Հարցում և հենց այդ քայլերն է, որ գալով Էդգարի տուն կարող եք աջակցելով Էդգարի տան զարգացմանը գիշերելով այստեղ, օգնել Արսինեին, որպեսզի իր երազանքը իրականանա և լավագույն գյուղական զբոսաշրջության կենտրոնը դառնա, որովհետև Արսինեն ոչ միայն ինքն իր համար է անում, այլ Նպատակը սոցիալական է, այսինքն զարգացնել գյուղերը, ուժեղացնել Սյունիքի գյուղերը, որոնք դատարկվում են, որոնց անվանում են մահամերձ գյուղեր, պիտի նաև անդրադառնամ այսպես Էդգարի անկյունին պահելով, անդրադառնամ, որ գյուղերի ենթակառուցվածքները մեր կառավարության շնորհիվ արվում է եւ ամեն անգամ այո բարձրաձայնելու եմ եւ ասելու եմ, որ Կարևոր են ճանապարհները եւ բոլոր գյուղերի ճանապարհները անգամ 8 ընտանիք ունեցող Ցղունի, 22 ընտանիք ունեցող Նժդեհ գյուղի ճանապարհները վերանորոգվել են, իսկ փոքր ծրագրերը պիտի անեն իրականում թիմ պատասխանատուները, վարչական ղեկավարները, գյուղապետերը, բայց դու արի ես կողմել է Արսինե, բայց ցավոք սրտի նրանց անտարբերությունը հանգեցնում է ներքին արտագաղթի, որը շատ ավելի վտանգավոր է, քան արտաքինը եւ նստի ասա, ասենց պահեմ Արսինեն։ Ես ուղղակի ուզում եմ մի հատ բան ավելացնեմ, գյուղական համայնքի հետ կապված ինչ նախաձեռնություն կա ապագայում, որը որ գլոբալ մեծ խնդիր է, ու ի ուրախություն մեզ բոլորիս, մենք Ունենք հնարավորություն բնույս գյուղում լուծելու ոռոգման ջրի խնդիրը, որի նախապլաններն ու պայմանները արդեն կան, եկող շաբաթվա մեջ նախահաշվարկ կանենք տրուբաների հետ կապված, խողովակների հետ կապված, կհաշվենք թե ինչքան խողովակներ կան, կան մարդիկ, ովքեր պատրաստակամ են մեզ աջակցելու, ես հիմա չեմ ասի անուն, ոչ մի բան, որտեղ դա կլինի, որ կիսատ կլինի, այո, որտեղ շատ մեծ պետքա սիրուն ու գեղեցիկ ներկայացնենք այդ ամեն ինչը, ասեմ որ պատրաստակամ են աջակցելու բնույս գյուղական համայնքին ոռոգման ջուր ունենալու, որի ունենալուց հետո մենք բնականաբար կունենանք նորմալ խմելու ջուր, որտեղ խնդիրը հենց դրա մեջ է, եթե չկա ոռոգման ջուր նորմալ, մարդիկ պարտավորված ստիպված են լինում իրենց հողամասները ոռոգել արդեն խմելու ջրով, որի հետևանքով ունենում են չխմելու ջուր, այսինքն մնացածներին չի հասնում։ Այո, այսինքն ու բնականաբար գյուղում արդեն լինում է խոսակցություններ, տարաձայնություններ գյուղացիների մեջ, որը որ շատ տհաճ է մասնավորապես ինձ համար, ես ուզում եմ որ այստեղ տեսնեմ մարդկանց միշտ ճոպտում են, միշտ լավն են, միշտ բարի են ու որևէ խնդիր իրանց չի կարա պատճառ հանդիսանա, որ իրենք իրար հետ չխոսեն գյուղում։ Ես այսպես շրջեմ, բայց ավել եմ Եթե այս թեմային անդրադարձավ, այսպես երկու բառով ներկայացնեմ, եթե մենք գյուղը ունի ջրի խնդիր եւ մենք լուծում ենք ջրի խնդիրը, այսինքն ոռոգման ջրի խնդիրը, կազմակերպության հետո կներկայացնենք, ասեմ, որ Arsinen կգնա գյուղացիների հետ այդ չափու ձևերը կանեն, քանի մետր խողովակ է, բայց սա բնունիսի օրինակով ասում եմ, ուզում եմ յուրաքանչյուր գյուղ ու գյուղացի լսի, եթե գյուղը պատրաստ չի, որ իր գյուղը զարգանա, ինչքան էլ դրսից ներդրումներ բերես, այդ գյուղը չի զարգանալու, որովհետև ունենալու է սպասողի հոգեբանություն, որ ունեցել են երկար տարիներ։ Գյուղացին պիտի ներսից պատրաստ լինի, ներսից ցանկանա, ներսից կարևորի իր գյուղի զարգացումը եւ այս կերպ կկանխվի նաեւ ներքին արտագաղթը։ Եվ ամեն անգամ չեմ զլանում ու ասում եմ, որ ես եմ Հայաստանի Հանրապետությունը եւ դու ես Հայաստանի Հանրապետությունը։ Եթե մենք մեզ այսօր պատասխանատու չզգանք մեր երկրի կայացման, հզորացման հարցում, մենք իրավունք չունենք նեղանալու ոչ թշնամուց, ոչ հարևանից, ոչ դաշնակցից, մենք տեղում պատրաստ չենք եւ ես ամեն օր ձեզ ներկայացնում եմ վանդալիզմի ենթարկվող պատմամշակութային կառույցները, ներսի անտարբերությունը եւ շատ կարեւորում եմ այս տարբերակում դիմերի ակտիվությունը, վարչական ղեկավարներ, գյուղապետեր, խնդրում եմ ձեզ ակտիվ եղեք, խնդրում եմ ձեզ պատասխանատու զգացեք, որովհետև ձեզնից յուրաքանչյուրը իրեն զգալով ծնողը համայնքի կկարողանա կոորդինացնել եւ մնացած գյուղացիներին ներգրավել աշխատանքների մեջ։ Նշեմ, որ վերջին օրերի շրջանում, այսինքն դա մի քանի օրվա աշխատանք չի, բայց սահմանապահ ցողունի գյուղը, որն ուներ ընդամենը 8 ընտանիք, Անապայի հայմայրեր բարեգործական կազմակերպության կամավորական կազմակերպությունը մայրերը հավաքվել եւ դրամահավաք են կազմակերպել եւ այսօր Նախիջևանից մեկ ոտնաքայլ այս կողմ գտնվող գյուղը, որը չուներ ջուր, ունի խմելու ջուր։ Սա ինչու եմ ներկայացնում եմ, որ փոքր քայլերով մենք կարողանալու ենք մեր երկիրը ուշքի բերել եւ սա Արսինեի թեմային ոնց որ շարունակություն է։ Այս տարբերակում այն ինչը որ անում ենք, մենք անում ենք մեր երկրի համար, մենք օգնում ենք մեր պետությանը, մենք օգնում ենք մեր կառավարությանը, որովհետեւ հաճախ լսվող արտահայտությունը, որ պարտությունը որբ է իսկ հաղթանակ ունի բազում տերեր, դա մերը չի, որովհետեւ մենք ենք տերը մեր երկրի, մենք ենք տերը մեր վիրավոր երկիրը ոտքի հանելու եւ ուզում եմ յուրաքանչյուր հայ, 10 միլիոն հայ Սփյուռքում եւ Հայաստանում գտնվող զգա իրեն հիմնակարերից մեկը եւ ամեն մի հիմնակար պիտի իր տեղում լինի եւ ամուր լինի։ Պատկերացրեք, եթե պատի մեջ ամենաամուր պատի մեջից 1, 2, 3 քար թուլանում եւ ընկնում է, հետեւաբար քարի ամրությունը, պատի ամրությունը նույնպես թուլանում է։ Եկեք ամեն մեկս մեզ պատասխանատու զգանք մեր երկրի զարգացման համար, եկեք հավատանք եւ անենք ամեն ինչ, որ մի քանի տարի հետո Հայաստանը լինի աշխարհի ամենաապահով, ամենագեղեցիկ, ամենահյուրընկալ երկիրը եւ ուզում եմ, որ մի օր Սինգապուրը մեզ Երևանի տա, իսկ մենք ունենանք իմ երազանքների գունավոր ժպտացող հայ գյուղը։ Այսքանը շնորհակալ եմ, որ հետևում եք իմ շրջագայությանը, իսկ Էդգարի տունը սպասում է ձեզ եւ մեկնաբանություններում կտեղադրենք նաեւ հրավերի իվենթը։ Շնորհակալ եմ, որ դուք կաք, սիրում եմ բոլորիդ եւ արև ձեզ։